Հարավային Կովկասում և Կենտրոնական Ասիայում Եվրամիության ներգրավվածության ավելացումը տեղի է ունենում շատ ճիշտ պահի։ Վարչապետը Գլոբալ դարպասներ ֆորումին։ Վիզաների ազատականացման շուրջ արձանագրվել է զգալի առաջընթաց, հանդիպել են վարչապետն ու Եվրամիության հանձնակատարը։ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում Զանգեզուրի միջանցք անունով որևէ պրոյեկտ, այդ թվում կոմունիկացիոն պրոյեկտ, չկա և չի կարող լինել։ Կոստանյան։ Ռուսաստանն ամեն կերպ աջակցում է ադրբեջանական ավիաուղիների ինքնաթիռի կործանման պատճառների հետաքննությանը։ Պուտինը Ալիևին։ Լուկաշենկոն շնորհավորել է Կոբախիձեին թիմ ընտրությունում վրացական երազանքի հաղթանակի կապակցությամբ։ Գերմանիայի ոստիկանությունը լիազորություն կստանա ոչնչացնելու երկրի օդային տարածքը խախտած ԱԹՍ-ները։ Եվրախորհրդարանը բանաձև է ընդունել՝ խրախուսելով անդամ երկրների օդային տարածքի պաշտպանությունը ռուսական սպառնալիքից։